Մաթեմատիկա, 3-րդ դասարան, դաս 73։ Կարթա աղյուսակում տրված թվերը, մեկնաբանիր յուրաքանչյուր թվանշանի իմաստը։ 836248։ 8-ը ցույց է տալիս, թե քանի 100 հազարյակ կա թվում, 3-ը ցույց է տալիս, թե քանի 10 հազարյակ կա թվում, 6-ը ցույց է տալիս, թե քանի հազարյակ կա թվում, 2-ը ցույց է տալիս, թե քանի 100-յակ կա թվում, 4-ը ցույց է տալիս, թե քանի 10-յակ կա թվում, 8-ը ցույց է տալիս, թե քանի միավոր կա թվում։ Կարծում եմ, մյուսները ինքնուրույն կկարողանաք ասել, պետք է նայեք աղյուսակի վերևում գրված անունին։ 525640, 28305, 700501, վարժություն 431։ Աննան կարգային գումարելիների գումարը գրել է թվի տեսքով, իսկ դու տրված թվերը ներկայացրու կարգային գումարելիների գումարի տեսքով։ Կարծում եմ աղյուսակից պարզ է ինչ է արել Աննան, հիմա եկեք մենք կատարենք գործողությունը։ 418538-ը հավասար է 400,000-ին, գումարած 18,000, գումարած 8,000, 400,000-ին, գումարած 10,000, գումարած 8,000, գումարած 500, գումարած 30, գումարած 8. 418,008-ը հավասար է 400,000-ին, գումարած 10,000, գումարած 8,000, գումարած 8. 400,538-ը հավասար է 400,000-ին, գումարած 500, գումարած 30, գումարած 8. 647,524-ը հավասար է 600,000-ին, գումարած 40,000, գումարած 7,000, գումարած 500, գումարած 20, գումարած 4. 640,024-ը հավասար է 600,000-ին, գումարած 40,000, գումարած 24, գումարած 4. 600,004-ը հավասար է 600,000-ին, գումարած 4. 312,235-ը հավասար է 300,000-ին, գումարած 10,000, գումարած 2,000, գումարած 200, գումարած 30, գումարած 5. 12,235-ը հավասար է 10,000-ին, գումարած 2,000, գումարած 200, գումարած 30, գումարած 5. 12,005-ը հավասար է 10,000-ին, գումարած 2,000, գումարած 5. 456,765-ը հավասար է 400,000-ին, գումարած 50,000, գումարած 6,000, գումարած 700, գումարած 60, գումարած 5. 6,705-ը հավասար է 6,000-ին, գումարած 700, գումարած 5. 6,005-ը հավասար է 6,000-ին, գումարած 5. Վարժություն 432։ Մեկնաբանիր խնդրի համարոտագրությունները և լուծիր։ Արան վճարելով 1000 դրամ գնել է ձմերուկ, սեղ և բլիթ։ Սեղի համար վճարել է 470 դրամ, ձմերուկի համար 50 դրամով պակաս, քան սեղի համար։ Նա որքան է վճարել բլիթի համար։ Առաջին համարոտագրությունը ներկայացված է գծապատկերի ձևով, երկրորդը՝ կարգային գումարելիների տեսքով։ Այսպիսով, գործողությունը կատարելու համար պետք է կազմենք արտահայտություն 1000-ի ցանած փակագծերի մեջ 470-ին գումարած 470-ի ցանած 50։ Պատասխանն էլ կլինի խնդրի պատասխանը։ Վարժություն 433։ 3 ավտոմեքենաներու միասին կա 24 տոննա ցորեն։ Առաջին ավտոմեքենայում կա 7 տոննա, երկրորդում 2 տոննայով ավելի, քան առաջինում, որքան ցորեն կա 3-րդ ավտոմեքենայում։ Նախ կգտնենք 2-րդ ավտոմեքենայի ցորենի քանակը, 7-ին կգումարենք 2։ Երկրորդ հարցով կկատարենք 7-ին գումարած 9 գործողությունը և 3-րդ հարցով 24-ից կհանենք 9-ը։ Եվ 3-րդ հարցով 24-ից կհանենք մեր ստացած պատասխանը։ Կամ կկազմենք արտահայտություն 24-ից հանած փակագծերի մեջ 7-ին գումարած 7, գումարած 2։ Արամն ավտոմեքենայով 3 օրում անցավ 400 կիլոմետր ճանապարհ։ Առաջին օրը նա անցավ 110 կիլոմետր, իսկ երկրորդ օրը 30 կիլոմետրով պակաս,
Որքան ճանապարհ անցավ նա 3-րդ օրը։ Նախ կգտնենք 2-րդ օրվա անցած ճանապարհը, 110-ից կհանենք 30, կստանանք 80։ Ապա կգումարենք 2 օրերի քանակը, 110-ին գումարած 80 հավասար է 190, եւ վերջին հարցով 400-ից կհանենք 190։ Կամ կկազմենք արտահայտություն 400-ից հանած, փակագիծը կբացենք, 110-ին գումարած 110 գումարած 30։ Բաժություն 434։ Ըստ գծագրում վերված տվյալների գտիր աստիճանավանդակի լայնությունն ու բարձրությունը։ Աստիճանավանդակի լայնությունը 1 մետր 60 սանտիմետր է, բարձրությունը 80 սանտիմետր, իսկ բ տարբերակում 1 մետր 50 սանտիմետր է, իսկ բարձրությունը 1 մետր։ Որքան է, կարող ենք հաշվել աստիճանների քանակը։ Օրինակ, առաջին նկարում ունենք 4 աստիճան։ 1 մետր 60 սանտիմետրը կվերածենք սանտիմետրերի, կստանանք 160, ապա 160-ը կբաժանենք 4-ի և կստանանք յուրաքանչյուր աստիճանի լայնությունը։ Նույն ձևով կվարվենք բարձրության հետ։ 80-ը կբաժանենք 4-ի և կստանանք յուրաքանչյուր աստիճանի բարձրությունը։ Նույն ձևով բ տարբերակը կլուծենք։ 1 մետր 50 սանտիմետրը կվերածենք սանտիմետրերի, կստանանք 150 սանտիմետր, ապա 150-ը կբաժանենք 5-ի և կստանանք յուրաքանչյուր աստիճանի լայնությունը։ Իսկ բարձրությունը գտնելու համար 1 մետրը կվերածենք դարձյալ սանտիմետրի, կստանանք 100 սանտիմետր և 100-ը կբաժանենք 5-ի, կստանանք յուրաքանչյուր աստիճանի բարձրությունը։